Աստվածային նախախնամությամբ 1939 թվականին վեր անխափան կորձող Բեյրութի մեջ հայ գաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանը 2024 թվականին փոլորեց իր հիմնադրության 85 ամյակը։ Լիբանանահայկական գրթական այս հաստատությունը իր հիմնադրության օրեն թիմակրաված է բազում մարդահրավերներ։ Անցած է դակնաբալի բազմաթիվ շրջանները, սակայն Աստուծո հոգածության մեջ վստահությամբ հաղթահարած է բոլոր արգելքները և դասնամյակներու փորձով զորացած ու իմաստացած գշարունակե իր առաքելությունը վասն սերունդներու գրթությամբ։ Մեսրոբյան վարժարանը հիմնված է 1939-ին, դանն գիլիգյո գաթողիկի հայոց Գրիգորիս Աղաջանյան 15-րդ գաթողիկոս պատրիարքին նախաձեռնությամբ։ Անիկա ծնուն տարած է շատ համեստ պայմաններու թիթեղաշեն գարույցներու մեջ և դարվեդարի զարգանալով վերածված է լիբանանահայ համայնքի առաջադար գրթական հաստատություններեն մեկում։ Հաստատված լալով լիբանանահայ համայնքի կարևորագույն կետրոնը համարվող Բուրջամուտ քաղաքի մեջ, վարժարանի գործունեությունը նշանակալի ազդեցություն ցկած է 1920-ական թվականներուն Գրիգոր Բարբումին հետևանքով լիբանանի մեջ կյանքի կոչված հայկական քաղտոջախի ընկերատնտեսական և գրթամշակութային կյանքին վրա։ Մեսրոպյան առաջ եղեցին չի գա, փագը մեծ է, մենք արդու գանուղ կերտանք, տերտասարան չմտած կխաղանք, ացևով, որ դարիներ շարունակ ոմետմենի խաղցողներ Մեսրոպյան թբոցի թաշտեն գել էին։ Վարժարանի դնորեններ եղած են հայի գաթողիկե Զմարու Արձիվյան միապանության հայրեր, Հայր Պողոս Պզդիկյան 1939-ին 1951, Հայր Պողոս Արիս 1951-ին 1952, Հայր Մեսրոպ Տերզյան 1952-ին 1958, Հայր Գղեմես Մալջյան 1958-ին 1961, Հայր Գրիգոր Ղաբրոյան 1961-ին 1969, Հայր Մեսրոպ Ջուրյան 1969-ին 1981, Հայր Եղյա Եղյայան 1981-ին 1992, Հայր Գևորգ Եղյայան 1992-ին 2001։ Սկսյալ 2002-ին վարժարանի դնորենն է բարոն Գրեգոար Կալուստ։ Ընդգրկված աշակերտներու ցիվի դիսագետեն ներգայիս Մեսրոբյանը լիբանանահայ մեծագույն գրթական հաստատությունն է։ Անցած տասնամյակներուն հազարավոր հայ դղակ և աղջիկներ շրջանավարտ եղած են Մեսրոբյանեն։ Վարժարանի գրթական ծրագիրները կգատարվին քարալեզու համագարքի կորձատրությամբ հայերեն, արաբերեն, ֆրանսերեն և անգլերեն։ 2021 թվականին Մեսրոբյան վարժարանը ֆրանսական pedagogan պատկան մարմիններեն ստացավ Label France Education միջազգային հավատարմակրում։ Կորձատրության ընթացքի մեջ է Մեսրոբյանի ֆրանսական օմոլոգի գերտական դրության միանալու ծրագիրը։ Վարժարանի ուսուցչական գազմին գորիզը կգազմեն համալսարանավարտ և փորձառու մանկավարժներ, որոնք հետևողականորեն կմասնակցին վերապատրաստման ծրագիրներու դարմացնելու և զարգացնելու համար իրենց մանկավարժական գիտելիքները։
աշակերտներու բազմակողմանի զարգացման համար վարժարանը սերդորեն կհամագործակցի դեղական եւ միջազգային գազմագերբություններու հետ։ Վարժարանի մեջ կգործե հոգևոր վարիչի գրասենյակը, որ կորձակցապար Սուրբ Գիրգ եկեղեցվո ժողովրդաբեդության, գոհոկա աշակերտներու հոգևոր դաստիարակության եւ գործունեության գարիքները։ Մեսրոբյան վարժարանի ենթագարույցը մեծապես բարելավված է տարիներու ընթացքում։ Առանցին մասնաշենքերու մեջ կգործեն վարժարանի մանգամսուրը, Մանգաբարդեզը, նախագրդարանը, երկրորդականի բաժանմունքը, արվեստից վարժարանը բարեգարգ դասարաններով, օժտված արհեստագիտական արդի միջոցներով։ Վարժարանի փակի մեջ կգանկնի Մեսրոպ Մաշտոցին նվիրված ուշարձանը, որ յուրահատուկ գոթող մնե համասփյուռքյան չափանիշով։ Անոր Գողքին գա հավատարմության շադրվանը, նվիրված հայոց ցեղասպանության զոհերին։ 2022-ին Մեսրոբյան վարժարանը առաջին եւ հիմնավոր քայլը կատարեց վարժարանի էլեկտրականության դրությունը ամբողջությամբ արևային ուժանույթով փանեցնելու ծրագրի գործադրության ուղղությամբ։ Մեսրոբյանի 85-ամյակի հանդիսությունները գայացան հովանավորությամբ Դանան Գիլիգիո Գաթողիկե հայոց նորին ամենաբադվություն եւ քերերչանիկ Դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ Կաթողիկոս Պատրիարքին, որ այդ արիթով մանդուցանեց հայրապետական Սուրբ Պատարագ 21 մարտ 2024-ին Բուրչամուդի Սուրբ Գիրգ եկեղեցվո մեջ։ Նույն օրը ծերամբ հոգևոր դիրոջ դեղի ունեցավ վարժարանի հիմնացիր հայր Աստուծո ծարա կարդինալ Աղաջանյանին նվիրված գիսանտրիին բացումը վարժարանի մուտքին։ Դարիներու ընթացքին եւ հայ գաթողիկե պատրիարքարանի հովանի ընդակ Մեսրոբյանի գողքին գանկնած են հայկական, լիբանանյան թե միջազգային բազմաթիվ բարեգործական հաստատություններ։ Անհատ բարերարներու մեջ առանցնապես հիշատակելի անունը բարոն Վարուժ Ներգիզյանին, որուն բարոյական եւ նյութական ներծուգը էական նշանակություն ունեցած է Մեսրոբյանի վերելքի մեջ վերջին տասնամյակներում։ Մեսրոբյանի գործունեությունը լայնորեն գնահատված է լիբանանյան, հայկական եւ հայաստանյան շրջանակներում մեջ։ Այդ գնահատանքի արդայությունները են բազմաթիվ բատվոքրեր եւ մրցանակներ, զորս վարժարանը ստացած է պետական եւ գրթական մարմինները։ Մեսրոբյան վարժարանին նպատակն է զարգացնել իր սաներու անհատականությունը, հնարավոր դարձնելով, որ անոնք աջեցնեն եւ ամրապնդեն ինքնագայացման իրենց կարողականությունը, հոգեմտավոր ներդաշնակության, վստահության, գործակցության եւ սեփական կարողություններու հանդեպ հավատքի մթնոլորտի մեջ։ Հիմնադրության 85-րդ տարեդարձին հայ գաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանը գշարունակե մնալ աշխույժ միջավայրը՝ յուրացնելու հայ քրիստոնեական, ասկային եւ լիբանանյան մշակութային արժեքներ, որոնք աշակերտները կարող կդարձնեն թարնալու հանցնարու քաղաքացիներ, ինչպես նաեւ գործունյա անդամներ հայկական համայնքային կյանքին մեջ։ Վարժարանը գմնա դեր հիմնացիր հայրերու ավանդին ու դեսլագանին եւ հավադարիմ սերունդներու գրթության ծառայությունը վերելքի ճանապարով իրականացնելու խոստումին։